հերթական վիդեոս, շատ երկար պաուզայից հետո։ Իհարկե միշտ մտածում էի՝ հա թե չէ, հա թե չէ, բայց երեկվա դեպքերից հետո պարզավ, որ արդեն հա, որովհետև հերթական ձերբակալում է, հերթական քաղբանտարկյալն է հայտնվում Հայաստանի Հանրապետությունում։ Ես կարծում եմ, այս շարքը դեռ շարունակվելու է։ Դե արդեն տեղեկացա երեկ, որ Գյումրին վերացել էին, չկարողացան Գյումրի տոնը նշեին, երեկ Գյումրի տոնը նշեցին կարմիր բերետավորներով, ացե այդքան մարդ, այդքան հյուրեր Գյումրին չէր ունեցել, բայց չգիտեմ այդ հյուրերը հաճելի հյուրեր էին թե չէ, իմ համար այդքան էլ չէ, իհարկե շատ զզվելի էր։ Հերթական աղջկական քայլը կառավարության կողմից։ Ուրեմն սրտից բանալում զանգում են, ալալա, ալալա ձեզ։ Ես կարծում եմ նաև, իհարկե Գյումրին այդպես չի թողել այս ամեն ինչը։ Գյումրին ունի իր հետևում հաղթանակ, ու այս հաղթանակը դեռ շարունակվել է։ Ուզում են այդ հաղթանակը արմատախիլ անեն այս սրանք, բայց ես կարծում եմ իրանց մոտ չի ստացվի։ Միանգամից անցում անեմ, ուզում եմ խոսքս ուղղել արդեն մեր Էջմիածնի բնակչությանը, շուտով այնտեղ էլ պետք է ընտրվի։ Սա արվում է ձեր համար, որ վախեցնեն, սիրելիներս։ Ես կարծում եմ հերթական հաղթանակը դա տոնվելու է Էջմիածնում, Արմավիրի մարզում, ով էլ որ ընտրվի, բայց ոչ ԿՊ-ական, ամեն դեպքում պատրաստ եղի նաև նմանատիպ քայլերին, այսինքն սա օրինակը, որ միշտ պիտի պահեք ենթագիտակցության մեջ։ Ես կարծում եմ ընտրվողը տղա է առնելու, պատրաստ առնելու այս ամեն ինչին։ Ես ուղղակի որպես նախազգուշացում, բայց հուսով եմ, որ մենք այնտեղից կունենանք հերթական հաղթանակը։ Պաուզա, սա տակ լիքը ասելիք կա։ Ու ես կարծում եմ, այս Ավդեյան ախոռները արդեն մաքրելու ժամանակն է։ Ամբողջ Հայաստան լցված է քաղբանտարկյալներով։ Քաղբանտարկյալ մարդ, որ այս Ավդեյան ախոռները կարող է մաքրել, ես ունեմ իմ ընտրած թեկնածուն, մարդ, որի անունը հենց հիմա արտահայտել եմ, արտասանել եմ, Արտակ Սարգսյան, որը տարի ու կես արդեն քաղբանտարկել է տնային կալանք։ Այս մարդու մասին շատ քչերը գիտեն, բայց մարդ, որը ի տարբերություն մյուսների այս երկրից բան չի տարել, մարդ, որ սիրում է այս երկիրը, մարդ, որը պատրաստ է այս երկրի համար անել ամեն ինչ, որ այս երկրի ժողովուրդը իրեն զգա Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բայց ոչ հպարտ, այլ երջանիկ։ Մենք հպարտ ենք, ժողովուրդ, մեր հպարտությունը ուզում են ջարդեն, բայց չեն կարող։ Շուտով այդ մարդու Արտակ Սարգսյանի դատավարությունն է գնալու, երևի կերկարացնեն, վախենալու համար կերկարացնեն, որովհետև ես կարծում եմ, սա այն մարդն է, որը վաղը թե ուշ մտնելու է քաղաքականություն, արդեն ուզում է մտնի, սրանք ամեն ինչ անում են, որ չմտնի, դրա համար չեն խոսում այդ մասի մասին, չեն բարձրաձայնում, որովհետև այդ մարդը ասելիք ունի։ Այդ մարդը եկել է հայրենիք փրկի, ես կարծում եմ, այդ այն մարդն է, որ այս երկիրը սիրում է։ Ու ես համոզված եմ, որ Արտակ Սարգսյանը այն մարդն է, որ կարա այս վիճակից այս երկիրը դուրս բերի։ Թե ով այդ մարդը, ինքներդ կարող եք մտնել այդ մարդու հետ, ինքը ունի իր էջը, հետաքրքրվեք, որ վաղը մյուս օր հանկարծ հայտնվի, չասեք ես որտեղից։ Այդ մարդը գալիս է այնտեղից, որտեղից պիտի գար, այս մարդը գալիս է այնտեղ, որտեղ պիտի լիներ։ Ու այդ մարդը արդեն ստեղ է, այդ մարդը ասելիք ունի։ Այդ մարդը առավել ևս ի տարբերություն մյուս քաղաքական գործիչների անելիք ունի։ Ես մեկ է զարմանում եմ, այսքան ղզիկ ոնց կարողացան միտեղ հավաքվել։ Հայաստանում այսքան ղզիկ կար, դա ի դեմս մեր կառավարության եմ ասում։ Պայդեզում ասում ես բո, միանգամից զանգում են, ահա ինձ ասեցին բո։ Արա ամոթը տղա եղեք, օրս արել։ Որց եղեք։ Վագն Ալեքսանդրյան, որց հիշում ես, որ ասում էի այդ բառից նեղվել էիր։ Մեկ էլ ուզում եմ խոսքս ուղղեմ մեր երկրի ամենաառաջին կովբոյին։ Այս վերջերս խիստ ցիլոն չի դնում։ Սա ուզում էր իրան։ Ես ուզում եմ մի հատ այդ ցիլոյով TikTok-ում մի հատ սենց բան անի։ Վերջապես մեր վարչապետը հասկացավ, որ ինչ որ չի ասում, դա ճշմարտությունն է, լռությունը։ Մարդը մի ասում է, չի խոսում, իր ասելիքը լռության մեջ է ասում։ Պատկերացնում եք իր ասելիքը որն է, ամբողջ աշխարհն արդեն ծիծաղում է։ Ինքը դառել է TikTok-ի աստղ։ Ես արդեն մտածում եմ, ասում եմ, եթե մի օր TikTok-ը փակեն, այդ մարդը գործ չի ունենա։ Էդի դարավ, այդ պարոն Փաշինյանը դարավ վարչապետ, որ մտնի TikTok, հետևորդներ հավաքի։ Մեռնեմ հետևորդների, պարոն վարչապետ։ Էս ինչ եք անում, արա մի քիչ, մի խոսքով, ես նույնիսկ չգիտեմ ինչ ասեմ։ Արդեն տեսնում եք ինչ է կատարվում։ Արդեն տեսնում եք էս մեր կառավարության վախի չափը։ Ուզում եմ հասկանամ ինչից են վախենում։ Եթե եկել եք երկիր փրկելու, եթե եկել եք երկիր սարքելու, երկիրը չվախենալով չեն սարքում։ Մինչև երբ, մինչև ուր։ Նենց արեք, ձեր վերջը սիրուն լինի, ճիշտ լինի, մաքուր լինի։ Վաղը մյուս օր էս քաղաք եք դուրս գալու։ Ձեր ԼՔՊ-ականների ինչ տեսքով եք դուրս գալու։ Ես կարող էի կոչ անել իմ ազգին, ես կարծում եմ արդեն կարիք չկա կոչ անելու, քանի որ ես ազգը պառակտել ու երկու մասի եմ բաժանել, բայց ոչինչ, այն մի մասն էլ մի օր կհասկանա, որ իր ոտքի ելնելու ժամանակն է։ Ու մենք այդ օրվան արժանի ենք լինելու, այդ օրը քիչ մնացել գալու է։ Չնեղվեք, ոչինչ, եթե այս մարդկանց եք վիբր արել, ԿՊ-ականներին, ոչինչ, մարդ սխալական է, դուք էլ ձեր սխալներ ունեք ու ձեր սխալների համար ձեզ չեն դատելու։ Բայց հիշեք, այս անգամ վիբր անելուց մենք իրավունք չունենք սխալվելու։ Սա վառ օրինակ է, ամեն օր վառ օրինակ, թե ուր են ուզում մեզ տանել։ Կարող եմ ժամերով խոսել, լիքը արգումենտներ բերել, արդեն այնքան ենք բերել, հոգնել եմ, լուրջ եմ ասում։ Հիմա գործելու ժամանակն է։ Գործելու, տեսեք ում հետ գործ ունենք, ում չէ, ինչի հետ, իրանք արդեն ինչ են։ Իրանք հոգի չեն, իրանք հատ են։ Ու իրանց պետք չի հաշվել։ Սա այն հատնա, որ իրանց հաշվել պետք չի, իրանց օրերը հաշված է արդեն։ Ես ուզում եմ մեր բոլոր քաղբանտարկյալներին ցանկանալ ուժ, եռանդ, ուժեղություն, մեր սրբազաններին, մեր բոլոր քաղբանտարկյալներին, ու ամեն անգամ մեկ անգամ ես կուզենամ հիշեցնել, վաղը չէ մյուս օրը երևի Արտակ Սարգսյանի դատավարությունն է գնալու, ու որոշում պիտի կայացնեն այդ մարդու կարգավիճակի մասին։ Ես կարծում եմ, որ ես այնտեղ կլինեմ, իսկ ովքեր ցանկություն կունենան, կհանդիպենք դատարանի առջև։ Մեզ բոլորիս համբերություն, ուժ, եռանդ, լուրջ եմ ասում, անապատի արև, անես լավ ալնելու, ոնց որ կասեր Թաթան։